Ողջույն ընկերներ, առաջարկում եմ պատրաստել շատ համեղ լոբով պաշտետ։ Եվ այսպես սոխը մանր կտրատում ենք, լցնում թավայի մեջ, ավելացնում բուսայուղ և տապակում 1-2 րոպե։ Այնուհետև այստեղ ավելացնում ենք քերած գազարը և տապակում ևս 1-2 րոպե, մինչև գազարը փափկի։ Առայժմ մի կողմ ենք դնում։ Կտրատում ենք ընկույզը և ավելացնում նախապես խաշած լոբուն։ Ավելացնում ենք նաև ճզմած սխտոր և այս ամենը հարում բլենդերով, մինչև ստանանք գրեթե համասեռ զանգված։ Ավելացնում ենք համեմունքներ։ Ես ավելացնում եմ աղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ և խմելի սունելի։ Լավ խառնում ենք, որից հետո վերցնում ենք լավաշ, լավաշի եզրին տարածում ենք սոխն ու գազարը, այնուհետև տարածում ենք լոբու պաշտետը, ինչպես ներկայացնում եմ տեսանյութում։ Փաթաթում ենք ռուլետի նման, հնարավորինս ամուր։ Լավաշի եզրին ջուր կամ ձեթ ենք քսում, որպեսզի լավաշները կպչեն իրար։ Թողնում ենք մի քանի րոպե, որից հետո կտրատում ենք։ Իհարկե նախապես կարող ենք գազարն ու սոխը խառնել լոբուն և միանգամից տարածել, սա ըստ ցանկության է։ Կտրատում ենք ըստ ցանկալի ձևի, դասավորում ենք մատուցման ափսեի մեջ և մատուցում։ Համեղ, գեղեցիկ մատուցմամբ ուտեստը պատրաստ է։ Բարի ախորժակ։